Asa, schnur, ha, vod. So, ha, so. Abrindarin, schnur, ha, vod. So, ha, so. Aha. Marti, ut. Ne, ti, ut. Abrindok. Bolur kanans. Այո, իմ տղեն շնորհավորում է ձեզ մարտուտի կապակցությամբ, քանի որ այսօր մարտի 8-ն է։ Իհարկե մինչև հրապարակեմ ահագին կանցնի, բայց դե մի ամսյակ է, չէ՞, այնպես որ վահանի շնորհավորանքը շարունակում է մնալ ակտուալ։ Մենք հիմա գնում ենք Էմա տատիկին ծնծաղի կառնենք եւ միասին անցկացնենք մեր այս օրը։ Գնում ենք տեսնենք թե որտեղից կարող են գնել ծնծաղի, քանի որ ամեն տարի ես պարտադիր Էմա տատիկին նվիրում եմ ծնծաղի, քանի որ նա ծնծաղի շատ-շատ է սիրում եւ միշտ սիրով ընդունում է։ Հենց ծնծաղիկ։ Գնանք տեսնենք թե որտեղից ենք գնելու։ Հələ վահանի լուքը մի հատ։ Վիճակը հələ։ Ես տեսնում եմ լիքը երեխեք, այսինքն ուրախանում է։ Ես այ հիմա իմ չքնախ հետևորդներին կարող եմ հանգիստ խղճով շնորհավորել, երբ արդեն տանենք ու ավելի հանգիստ պայմաններում հանգագիններս։ Ուրեմն ես մարտի 8-ը, եթե անկեղծ ասեմ, այդքանն էլ չեմ սիրում։ Ինձ համար ավելի իմաստալի տոն է մայրության եւ գեղեցկության տոնը։ Մարտի 8-ին կանանց աշխատավոր կանանց միջազգային օրն է։ Ու բոլորը անկախ նրանից, թե ամբողջ տարվա կտրվածքով ինչ աստիճանի վատ են վարվել, ինչ որ մի կնոջ հետ, ասենք հենց իրենց կնոջ հետ, իրենց աղջկա հետ, չգիտեմ, քրոջ հետ առանձնապես լավ հարաբերություններ չունեմ, բայց հանկարծ մարդուցին, չգիտեմ, նվերներ եւ այլն եւ այլն, այլ դա ինձ ավելի շատ տահաճություն է պատճառում։ Անձամբ ինձ համար տոնա յուրաքանչյուր այն օրը, երբ ես պարկում եմ գիշերը քնելու եւ իմ գլուխը խաղաղ եմ դնում բարձին։ Ինձ համար տոնա, օրինակ ես ձեր փազատում եմ այդ օրը ճաշեփելու այդ գլխացավանք առաջացնող խնդրից, կամ ենթադրենք օրինակ ինձ համար շատ մեծ տոնա, երբ որ մամաս գալիս է, ես վահանին վստահում եմ մամային ու ասած կարողանում եմ գնալ այնտեղ, որտեղ ուզում եմ, հանգիստ առանց շտապելու, առանց լարվելու, չգիտեմ, զբաղվել իմ սիրելի սպորտաձևով։ Ինձ համար տոնա, երբ ես կարող եմ ստեղծել ազատ ժամանակ ու մի քիչ նվագել, պարապել այն երաշտական գործիքը, որը իմ մասնագիտական գործիքն է։ Այս մանր մունր բաները, որոնք յուրաքանչյուր աստու դրած օր տեղի են ունենում իմ հետ, դա կարա վերածի իմ համար տոնի։ Ու շատ սխալ է, երբ որ շատ-շատ մարդիկ միշտ կանայք, ցավոք սրտի իրենց տանը միշտ հալածված են, չգնահատված են, միշտ ծեծի են ենթարկվում, չգիտեմ, երբեք շնորհակալության չեն արժանանում, տպավորությունա թե իրենք պարտք են, որ պիտի այդ ամեն ինչը անեն, արդյոք իմաստ ունի այս տոնը։ Իմաստ չունի։ Այս տոնը ավելի շատ ոնց որ այդ կանանց ձեռ առնի, ես լուրջ եմ ասում։ Իսկ օրինակ մարության եւ գեղեցկության տոնը ինձ համար հատկապես վերջին 4 տարում, երբ ես արդեն մայր եմ, ինձ համար շատ մեծ նշանակություն ունի։ Ես մայր եմ, ու դա իմ տոնն է, որովհետեւ ես մայր եմ։ Գեղեցկության տոնն է։ Կինը ինքը իրենով գեղեցիկ է, արդեն որ կինը արդեն գեղեցիկ է։ Իր տոնն է, այսենց։ Բայց ամեն դեպքում, սիրելի հետևորդներ, ես այս տոնը չշնորհավորել չեմ կարող եւ նշում ենք մենք միշտ այս տոնը, քանի որ փոքր առիթները պատճառ են, հա, եւս մեկ անգամ ուրախանալու համար։ Ամեն դեպքում, թանկագիններս, ես բոլորիդ մաղթում եմ հոգսերից թեթև առօրյա։ Ցանկանում եմ բոլորիդ հակնվեք այնպես, ոնց ուզում եք, սնվեք այնպես, ոնց ուզում եք, աշխատեք այն աշխատանքով, որը ձեր սրտին հոգեհարազատ է, ձեր ընտանիքում լինի այն կարգավիճակը, որի մասին դուք երազում եք, որ լինի։ Շրջապատված ենք մեն այն մարդկանցով, ովքեր ձեզ համար ցանկալի են։ Եղեք երջանիկ, այնպես, ինչպես դուք եք պատկերացնում, որ ձեզ համար երջանիկ կլինի։ Մենք դուրս ենք եկել մեր բակ, նստել ենք, տատիկի հետ քիչ առաջ սուրճ էինք խմում, ու ինքն ոնց սորմություն սկոցի գնոցի տոք հոկոյկո։ Մամայի տեսա խցիկն է։ Վահանը սրան խոստացել է, որ ձեռք չի տա, որ երկար ծառայի մամային։ Վահան, չի կարելի։ Ես եմ քեզ ասում, չի կարելի, ոչ թե դու ինձ։ Չի կարելի, Վահան, չի կարելի։ Ի՞նչ ընկնելու ես։ Վահանը տեսա, որ իր պապան եկավ, տեղից վեր կացավ։
Papan derin zarıkները ու եկել։ Որ դերինի հագի դրա համար։ Հա։ Շուտ սիրնա։ Շնորհակալ եմ։ Իմացելա որ իմ մոտ է գոլի դրա համար դոտը։ Հա լավ, թող լավ բացվի։ Դուր։ Աշխատողը լա շատ խելացիա որ լինա։ Ենը ես հարցինման գնացի սպիտակ շորհակա, մի հատ բուրմունքը։ Ունդիս ինչ ուղուշով, իս ինչ ուղուշով։ Իրոք այդ աղջիկը ով որ հուշելա թե ինչ վերցնի Անդոն ապրինքը, շատ շնորհակալ եմ, thank you so much։ Հարգելի հետևորդներ, ընթերցանով իրա նվերները չի պրծնում։ Հա, կյոն, կելի նվեր ունե։ Սասված սիրուն ֆոտո անենք, կյանք։ Սրան։ Ծիչա։ Իս ինչ ոպի։ Հիս ենց արե։ Գիշ ես։ Սասել եմ հետ են տանելու տամ, չէ։ Ուրեմը տանել եմ հետ տամ։ Անդու ինչ համար։ Անդու լուրջ եմ ասնում։ Անդ լավ էլ ինչ եմ ուզում Զանգեր ստանաս։ Oh my god։ Ունդո, լավ էլի, ունդ, ինչի համար ախր, այդքան ասեցի, չէ, չեմ ուզում։ Ուսի շատ շնորհակալ եմ, բայց լուրջ եմ ասում, ահովոր նեղվեցի։ Կյան գոզնության մենք հան նեղված եմ, դու չգի, չեմ կարան նկարագրեմ։ Հենց նեղվեց ես այմ նեղվում, ինչքան ուրախ կլնես, ես ուրոսը ուրախ կլինա, պսի ու նեղվելը վսու չկա։ Սու ան, ասի որ միասնես, իմ անգամից հեռախոսը գնաս մի դեղին, ինչի՞ որ անպայման դեղին լինի։ Սաղ էսուր դեղին, հեռախոսը դեղին, ծաղիկը դեղին, ասի դուխին է դեղին լինի, ինչ ռոմանտիկ կարտոշկեն դեղին։ Կյանքը, որով մաշես։ Քո այդ հուզմունքը ուրախանալու չի։ Անդ, որովհետև ես չեմ ուզում, որ դու այդքան փող ծախսես, իմաստը։ Չո, դուրախացի, դուրախացի։ Իրան անտեղ գովում, ասում է իմ պատիվն է։ Մամ ջան, Սառա ջան, շնորհավորում եմ ձեզ, հատուկ ձեր տոնը։ Հետևորդներին գոնե շնորհավորում, մարդիկ նայում են, կանանց աղջիկների տոնը, ցանկանում եմ բոլորին երջանկություն, թող ժպիտները ձեր ասպար լինի ձեր դեմքերից, միշտ ուրախ լինեք ու լիքը շրջապատված լինեք լավ մարդկանցով։ Լիքը սերն էր անպակաս։ Սյո, ասեց Անդրանիկ Բոյաջան։ Սաննկարագրելի շոգի մեջ եմ ու չեմ կենտրոնում գործեր վրա, բայց դրա մասին առանձին կխոսանք առանց Անդրանիկի, երբ որ նրանք մենակ։ Անդրանիկն է բերել սենց դրել սրանք սեղան, տգեղ ամաններվա, ոչ իշ լավ։ Ուղակի ուզում է ասել, որ սա կարտոֆիլը արդեն սառը վիճակում, առատ կանաչեղեններ են, սոխա ու ձետ, համեմունքներ։ Հա, սա ինչ-որ պահածոյացված զուկա, որը ես չեմ ուտելու, որովհետև ընդունավորումից հետո ախալուր է իմ վիճակը, սա էլ ապխտած զուկա, սա կուտեմ, սրանից չեմ վախենում, և քանի որ Անդրանիկը սա չի ուտում, իրեն պատվիրել է քյաբաբ, ու սենց Անդրանիկն ասաց դրել է սեղանը ներողություն։ Սիրելի հետևորդներ, այս պահին ես նկարում եմ իմ նոր հեռախոսով, դեռ ջղայնությունը մեջից չի անցել, շոգն էլ իմ մեջից չի անցել, բայց Անդրանիկը արդեն տանը չի։ Այս ծաղիկների համար ամեն ինչ առանց սիրելի հետևորդներ, ամբողջ աշխարհի նվերները ինձ համար ուրիշ են, ծաղիկը լրիվ ուրիշ է։ Իմ համար ծաղիկը, գիտեք ինչ ժեստ է, միայն նկատիչուն եմ ամուսնու կողմից առհասարակ, ինչ-որ մեկի կողմից ծաղիկ ստանալը, ոնց որ ասի ես քեզ այսքան շատ սիրում եմ, լուրջ եմ ասում։ Ծաղիկը իմ համար յուրահատուկ է, դրա համար էսպես մոդրել եմ, բերել եմ մեր հյուրասենյակի սեղան, դրել եմ և էսպես հիանում եմ։ Այսօր ամբողջ օրը ես դեղին էի հագած, դրա համար ամեն ինչը դեղին մեջ կազմակերպել Անդոն։ Արդեն հաջորդ օրն է, քանի որ ես մի տեսակ չէի կարողանում կենտրոնալ և նկարել ինչ-որ բան, ուզում եմ ձեզ ցույց տալ, որ իմ նորոց անելիքը իր ընկերների հետ է արդեն, և մի խոսքով դրեցի այստեղ։
Կակաչների համար էլ Անդրանիկը շատ էր նեղվել, որ մինչև բելեր իրենք բացվել էին, բայց արդեն ուշ երեկոյան նկատեցինք, որ փակվում են։ Սրանք նկարվում են, որ տեսնեք, թե հիմա շուտով կդառնա 11-ը ժամը։ Ու իրենք դեռ այսպես փակված տեսք ունեն առավոտյան։ Ես որ Անդրանիկը իզուր էր նեղվում ու անհանգստանում։ Թանկագիններս, ինչպես հասկացաք, ես իմ և եմ տատիկի համար կաթո սուրճ եմ պատրաստում, կաթո էսպրեսո, տատիկը շատ-շատ է սիրում էս տեսակը, դե ես էլ, եթե անկեղծ ասեմ, կաթ միայն էս տարբերակով եմ կարողանում խմել, հակառակ դեպքում, եթե կաթի համը սուր զգացվում է, ես պարզապես կարող եմ վատանալ։ Որոշել եմ, որ այսուհետ իմ վլոգները մի փոքր ավելի հագիրճ են լինելու, բայց փոխարենը մենք հանդիպելու ենք շատ շուտ-շուտ, ուզում եմ, որ բոլոր վլոգները հագեցած լինեն հետաքրքիր կադրերով, էմոցիաներով, ոչ ձանձրալի և ինֆորմատիվ։ Դրա համար էլ այս վլոգը ցանկանում էի այս պահին եզրափակել, բայց ձեզ մի հատ շատ սիրուն նվեր եմ ուզում անել, ներողություն, հա, այս մատիս համար Վահանի տպիչն է կպել մատիս ու չի մաքրվում։ Ուրեմն, ես իմ սիրուն կապուտաչա եղբայր Կամոն, Կարենից պրծանք, Կարենի երգելը պրծանք, Կարենի երգելով ձեզ հիացրեցի, այդ անցանք, հիմա անցանք Կամոյին։ Մեծ շատ սիրուն ստեղծագործություն է կատարել, բայց իր երաժշտական գործիքով շեփորով, որը դուք այս ընթացքում լսում եք, ես երբ ես սուրճը պատրաստում, այդ երաժշտությունն եք լսում, բայց ես ուզում եմ հիմա այսպես ցույց տալ Instagram-ով, ինչպես նաև կտեղադրեմ ներքևում կամ ու Instagram-յան edge-ի հղումը, եթե ցանկանում եք կարող եք անցնել այնտեղ եւ ի նշան նրա, որ մենք լսեցինք քո կատարումը եւ հավանեցինք սրտիկել Կամոյին։ Հիմա ես ձեզ ցույց կտամ այս գեղեցիկ կատարումը սրտանց նվիրում եմ բոլոր կանանց, ուզում եմ, որ բոլորդ այս երաժշտության պես գեղեցիկ առօրյա և կյանք ունենակ։ Եվ այսպես… Քանի թանկագիններս, դե սիրելի հետևորդներ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ այդ գեղեցիկ օրվա առիթով, ես շտապում եմ շատ արագ վլոգը մոնտաժել, որպեսզի դուք հնարավորինս արագ-արագ ինձ տեսնեք, եղեք առողջ եւ երջանիկ, կհանդիպենք շատ շուտով, բայ բայ։